Ռազդան քաղաքի Զորավար Անդրանիկի 187 հասցեում Մանսատ պլազայի 3-րդ հարկում գործում է Մանչոլենդ մանկական զվարճանքի կենտրոնը։ Հիանալի վայր նախատեսված 1-ից 17 տարեկան երեխաների եւ մեծահասակների համար։ Խաղային գոտին բաղկացած է բատուտից, լաբիրինթից, պարանների աշխարից եւ մինչեւ 4 տարեկան փոքրերի աշխարից սրահում արկայն նաեւ խաղային ապարատներ, PlayStation 5 եւ BML ֆոտոստուդիայի Slime-ը։ Ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները, որպեսզի ձեր փոքրիկները խաղան, ուրախանան եւ հիշեն այդ օրը ողջ կյանքի ընթացքում։ Սնվելու համար համեղ ու ախորժալի ուտեստներ, food court, ինքնասպասարկում։ Ծննդյան ուրախ եւ զվարճալի միջոցառումների համար նախատեսված հատուկ Tommy Kids սենյակ, զվարճալի շոու ծրագրով։ Հատուկ ձեղճեր եւ անակնկալներ 15 եւ ավել երեխաների դեպքում։ Իսկ մինչեւ օգոստոսի 25-ը Մանչոլենդում լիցքավորիր խաղային քարտը 2000 դրամ եւ ավել գումար, կստանաս 10% ձեղճի նվեր քարտ Մանսատ պլազայում գործող Femi մուլտիբրենդային սրահում։ Խաղասրահին կից գործում է նաեւ Golden Blade վարձահարդարման կենտրոնը։ Անցկացրեք ձեր սպասված օրը երեխաների հետ Մանչոլենդում։ Բարձրակարգ սպասարկում եւ իհարկե մատչելի գներ։ Տեղեկությունների եւ նախնական պատվերների համար զանգահարեք 093 951 951։ Մանսատ Պլազա, Մանչոլենդ, Խաղակրազդան, Զորավար Անդրանիկի 187, 3-րդ հարկ։ Մանչոլենդի հեքիաթը ձեր երեխաների համար։ Սիրով սպասում ենք ձեզ։